Լոնդոնում կայացել է կինոյի և հեռուստատեսյան Բրիտանական ակադեմիայի 67-րդ մրցանակաբաշխությունը։ Լավագույն ֆիլմը ճանաչվել Ստիվ Մաքվինի ստրկության 12 տարիներ ժապավենը։ Իսկ նույն ֆիլմի գլխավոր դերասան Չիվատել Էջիֆորը հաղթել է լավագույն դերասան անվանակարգում։ Ֆիլմը պատմում է մի սևամորթ ամերիկացու մասին, որն առևանգվել և ստրկության է հանձնվել։ Ամենաշատը, մասնավորապես 6 մրցանակի է արժանացել Ալֆոնսո Կուարոնի ձգողականությունը ֆիլմը։ Հենց այս ֆիլմի ռեժիսորն էլ ճանաչվել է լավագույնը։ Կինոմատոգրաֆի ասպարեզում նշանակալի ձեռքբերման համար հատուկ արձանիկ է ստացել Հելեն Միրենը։ Լավագույն դերասանուհու մրցանակ է ստացել Քեյթ Բլանշետը Վուդի Ալենի Ջասմին ֆիլմում դրակատարման համար։ Հավելեմ, որ մեկ այլ միջազգային կինոփառատոնի Բերլինալեի գլխավոր մրցանակ ոսկե արջը ստացել է Յինանդիայի Սև Ածուխ Բարակ Սառույց կինոդետեկտիվը։